Շատ վաղ մանկական տարիքից, արդեն գիտակցական տարիքից հասկացել եմ, որ ես տարբերվում եմ մյուսներից, քանի որ գրեթե հասակակից երկու քուրիկ ունեմ, մեկ տարի մեծ եւ փոքր, եւ այդ այն աշխույժ չարաճճիության տարիքում ես հասկանում էի, որ ես չեմ կարող անել նույն բաները, ինչ որ անում են իրենք, հա, այդ մանկական խաղերը եւ այլն։ Այդ ժամանակ ինձ օգնության եկավ տատիկս, տառերը սովորեցինք միասին, 4 տարեկան էի ես, եւ հասկացա, որ իմ այդ էներգիան կարող եմ ուղղել գրքերի վրա։ 4 տարեկանում ես կարդացել եմ Սասնա Ծռեր էպոսը։ 4 տարեկանում այդքան գրաճանաչ, տառաճանաչ էիք։ Այո, 4 տարեկանում իմ առաջին գիրքը հենց Սասունցի Դավիթ Սասնա Ծռեր էպոսն ա եղել, եւ ես հենց այդ ժամանակից հասկացա իմ էներգիան ուր կարող եմ ուղղել եւ սիրահարվեցի գրքերին, կարելի ասել, մինչեւ հիմա ես առանց կարդալու չեմ պատկերացնում իմ կյանքը։